Мосфільм є Файфільм кіностудіанері Гаматех Артадруцюн. Ганун Гаястані Азатуцян Єванкахуцян, Гаматех Пайкарум Цинвац Гай Євруж Жоговертнері, Єх Пайракан Єванхахт Барекамуцянне Невірабервум Айсфільма. Амінозор Астваць. Ծննդյանօրից ժողովուրդն իմ անմեղապարտ է քո առաջ. Միգուցե նախնիկն իմ, որ ազգերի մեջ առաջինն ընդունեցին քո որդուն, մեղանչել էի. Եվ եթե նույնիսկ իրավ է դա, հապա երբ է գալու վախճանը մեր տարապանած. Որ հասական այս պահին, բնավան տես չանելով երկնավորիտ, բայց եվ լիահավատ չապավինելով քեզ, դիմում եմ իմ ազգին. Քանզի ժողովուրդն իմ հավատն իր, հույսն իր և հենարանն իր յուր մեջ է գտել, ով ամենակալ։ Հուսո Աստղ Սերո Խանզադյանի Մխիթար Սպարապետ պատմավեպի թեմաներով, սցենարի հեղինակ Կոնստանտին Իսայև, բեմադրող ռեժիսյոր Էդմոնդ Քյոսայան, գլխավոր օպերատոր Միխայիլ Արդաբիևսկի, բեմադրող նկարիչներ Ստեփան Անդրանիկյան, Անատոլի Պլաստինկին, կոմպոզիտոր Էդգար Հովանիսյան, ձայնագրող օպերատոր Էդուարդ Վանունց, դիրիժորներ Էմին Խաչատուրյան, Հովանես Չեկիջյան. Գլխավոր զինվորական խորհրդատու գեներալ-մայոր Կոչետով, խորհրդատու գեներալ-մայոր Մակարով, Հայաստանի պետական ակադեմիական կապելլա, կինոնկարի դիրեկտոր Ռայմոնդ Ջանազյան, գլխավոր դերերում Մխիթար Սպարապետ Արմեն Ջիգարխանյան, Դավիթ Բեկ Էդիշեր Մաղալաշվիլի, Սաթենիկ Լաուրա Գևորքյան, Մովսես Սոս Սարգսյան, Տերավետիս Խորեն Աբրահամյան, Բարխուդար Կոնստանտին Դաուշվիլի, Քյոպուրլե Աբդուլա Փաշա Հովակ Գալոյան, Գոհար Ալլա Թումանյան. Դերերում Զարմանդ Հովանիսյան, Միհրան Մանուկյան, Պղին Զարդին Էլբակյան, Բայանդուր Կարապետյան, Մուսի Հարությունյան, Զաֆարի Գևորքյան, Մուրադ Ասլան, Ասլանյան,
Կուզիկ, Սարոյան, Մասաժիստ, Գյոդակյան, Կոտ, Մովսիսյան, Եսայի, Աբաջյան, Նուբար, Խաչատրյան, Գորգի, Գրիգորյան, Խովակիմ, Մարգունի. Ֆիլմ առաջին, Դավիթ Բեկ. Ինչ բան է, Սուրբ հայր։ Ես պատվիրել էի, որ ավակների խորհուրդ հայցվանքում գումարվի գաղտնաբար։ Գաղտնի, Սուրբ հայր, միթե դու ինչ հասկացար։ Գաղտնի ոչ միայն թշնամիներից, այլև բարեկամներից։ Ինչու են այդքան մարդիկ ավակվել։ Բարի համբավն է տարածվել, որ չակ իմ Դավիթ Բեկ։ Բարի համբավը, հուժ փապագելի։ Ինչպես թաքցնես ժողովրդից, որ ռուսաց թագավորի պատվիրակն է գալիս ազատելու մեզ ճանկերից մահու։ Հիմա քո այդ բարի համբավը թռավ շրջելու աշխարից աշխար և շուտով կհասնի քաղաք Ստամբուլ։ Ոսոխն արդեն ոսնել է ուզում, մենք էլ դրդում ենք, շուտ արա, ցատկիր, իջիր դրծու։ Բարի համբավը, ով է տարածել, քո բարեպաշտ վանականները։ Եվ որքան անմեղարյուն է խմելու քո այդ բարի համբավը։ Պետրոս արքան է զորքի գլուխը, նա առաջ ընկած, հսկածին հեծած, ձերքին աժդահը մի գերան բռնած, այդպիսի գերան երկու պահլևան չեն կտրի գետնից, մեր մխիթարն էլ զորություն նրան, նա մեզ զենք կտա ու թուրը հանած առաջ կտանի։ Շատ լավ կլիներ մի քիչ հողտար խեղճերիս, վարուցանք անեինք, որ գոնե կուշտ հաց ուտեինք մի օր։ Էդ էլ կտա։ Որտեղից կտա, հողն իշխաններից հոչի խլի։ Կխլի, հավատավոր կխլի, Դավիթի իշխանների քամակին կտա ու կխլի։ Զարման, այ զարման, որպավերի զարման, տես նարի։ Էտում ես կանչում։ Մեր գեղացի այրի զարմանդնա, լավ կնիկյամը մի քիչ կրվարար է։ Եստեղ արի։ Բարով աստու հազար բարին տեսանք։ Նստի հանգստացի զարմանդ։ Բարև զարմանդ։ Բարին արևիտ։ Ես գարը մեզ չի խանգարի, մատաղ ես անելու։ Մատաղացու է, ուզում եմ մատաղ անել ես Սուրբ խաչքարերի մոտ, որ աստված պահպանի իմ զավակ գորգ ու արևը։ Որդիդ, որտեղ է զարմանդ։ Ասացիր, որտեղ է, երկրի ապավեն գնդում մխիթարի մոտ, աստված նրա կյանքը ջրի պես երկարի, որ թուս ասաց քաչ տղա ես, ու իր թիկնապահը դարձրեց։ Անունով տիկին կդառնասում ես, բանի տեղ չես դնի, զարմա։ Մխիթարին ծառայելը անակ բան չի։ Լատ չլինես առաքել, կուլտուր արտասուքդ, ու քեզ տղամարդու պես պահիր։ Ես հենց առաջինը կերտամ մխիթարի մոտ և թուրկ ուզեմ նրանից։ Ես էլ կգամ։ Ես էլ կգամ։ Ես էլ կգամ։ Կտանեմ։ Oh,
Մեր ժողովուրդը որքան զրկանքներ ցավեր է տեսել եւ դեռ որքան պիտի տեսնի։ Եվ մենք ինչով ենք հատուցում նրան այդ հավատարի իմ այդ քաջակորով։ Զոհաբերվելու կամով իմ պատրաստ այդ տարապյալին։ Ամենազոր եւ բարեբաժան բարձրյալն երապատիկ կհատուցի։ Բարձրյալը, ահա։ Իսկ մենք էլ որպես իշխանավորներ մեր մի կողմ կանգնենք, մտրակը պատրաստ, թե որ պետք լինի նրան դաղելու։ Իշխաններն են քո գայնեցուկը, Դավիթ։ Այդպես մի շանթիր։ Ձեր եմ ես անսաճ ճշմարիտ ձայնիս։ Քո ականջները շատ է խլացրել այդ մխիթարը։ Նա պաշտպանում է և քեզ, վանահայր, քեզ և վանքերը վանականներիդ։ Անաստված է նա քո մխիթարը։ Բայց դու, հենց դու այդ չորտին հանեցիր ցեխից, իշխան կարգեցիր և ինչու համար։ Խելքի, զորության, զորավարության հատուկ շնորհքի, այն որ դու ես փառաբանել սուրբ հայր։ Ես լավ գիտեմ, որ բոլոր տելատում եք նրան, բայց պիտի համբերեք, սուրբ հայր։ Նրան հավասար զորապետ չկա իշխանների մեջ և մնում է, որ հանդուրժեք չորտին։ Պատվարժան Սատինիկը, որին դու կնության տվիր Մխիթարին, եկել և խնդրում է քեզ, որ ընդունես իրեն անհապաղ։ Սատինիկը, Սատինիկն այստեղ է։ Եկել է, թե որ կամենաց մենք նա ներս կհրավիրենք։ Երբ Սատինիկը կարիք ունենա խոստովանության, նա քեզ մոտ կգա, սուրբ հայր։ Չշտապես իր արդյոք տիրուհի գալով արվոտն գահերեց զորավարի։ Չէ որ Մխիթարը հայրն է քո և հայրը քո զավակների։ Եվ ինչու չլսեցիր ինձ, և քո մանկանց հետ չնկար ոտն նորա։ Լքել է քեզ իմաստությունը, Սատենիկ։ Այն օրերն անցան, երբ ամուսինս ականջ էր դնում իմ աղեր սանքին, դու այդ լավ գիտես, Մովսես, ինչու ես կեղեքում հոգիս։ Քանի անգամ ես ինձ ասել, հայրենյաս փորձության ժամին նրա ցավը վերդասիր անձի ցավից, եղբայրասպան կռիվն է չոքել մեր ազգի բկին։ Եղբայրական կռիվ է չոքել, այս ինչ եմ լսում։ Օ, իմ տիրակալ։ Ինչ է պատահել քույրիմ։ Դու, միայն դու կարող ես ետ պահել ամուսնուս պատժող ձեռքը։ Պատժող ձեռքը։ Այդում է ուզում պատժել Մխիթարը։ Իշխան Բարխուդարին։ Բարխուդարը սպաները յուր ճորտին, որ փախել էր նրանից։ Վրեժ է լուծել, որ Մխիթարը ճորտերին ազատել է և հող է տվել։ Նորից այուն է թափվելու, հայն ընդեմ հայի։ Բեկ, դու լավ գիտես ամուսնուս։ Գիտեմ, լավ ժամանակ է գտել քո ամուսինը, մեր սպարապետ Մխիթարը։ Ճղտոտ բռնակալ, իմ դեմ ոխակալած ոտնահարել է կամքը հայոց ժողովի։ Մխիթար, սուսկաց, սուսկաց, թե չկմորանամ մեր աղոհացը, չէ նա մեղավոր է, ես տրան չարաչար մահով կմերցնեմ։ Բարխուդար Գոհարի հայրն է, հոչ ես մոռացել։ Ավետիս, չհամարձակվես, ես իմ Մխիթարը չեմ, սպարապետ եմ հայոց զորքերի, գորգի։ Այդ ճորդի գլուխը վաղուց պիտի կտրած լինեի։ Հայրիկ, սուսկաց, վախկոտ նապաստակ, իշխանություն է շարանգելու, շնորհքը չունես պաշտպան դառնալու քո ջախի։ Չեմ ուզում հավերժանեց քո ծածկել մեր ցեղի անունը։ Ոչ չէ, մի լսիր այդ թսլնկոտին, հայրիկ։ Հեյ, խառնակիչներ, հայոց զորքի սպարապետ Մխիթարը պահանջում է, որ իսկույն դարպասը բացեք։ Լսեցիք, թե ինչ ասի։ Թե որ տղամարդ է, թող իր ուզածը կրվով առնի, դե չկվեք շներ ձեր Մխիթարի հետ։ Թող այդպես լինի, կգամ։ Արյուն թափելու ժամանակ կունենաս, Բարխուդարը մեղավոր է, բայց խելքը նրա մեղքից վեր մի դասիր, Մխիթար։ Չէ, ես նրան պիտի կախեմ իր որջի պատից։ Մխիթար,
բեկի զորադրոշը։ Սուրհանդա գայրեց զորավարից պարապետ։ Գիտես թե ինչ է ստագրված վանական։ Գիտեմ ձեր մխիթար։ Եվի խորոց սրտի աղոթում եմ, որ հնազանդես գահերեց զորավարի կամքին։ Բավար բարխուդար ինձ խայտարակեց իր պատին թարած, դու այդ էլ գիտես։ Անձիտ կսկիցը մի դեր ընդհանուր գործի նրժարին։ Վանական չեմ ես! Կարթա իմ հին բարեկամ։ Իմացիր, ոնց է իմ հայր իշխանավոր Դավիթ բեկը խայտարակում ինձ։ Ժամը չէ մխիթար, երկպառակության, արգելում եմ արյուն թափել, բանը վերջացրու խաղաղությամբ։ Կանգ առ, մխիթար! Էյ, շան որդիկ! Կապեք բարխուդարին, բացեք դարպասը առանց արյուն թափելու։ Ինձ նա իմ իրան չամարցակվեց, կկրակեմ հայրիկ, եթե հենց իմա չհրամայես դարպասը բանալ։ Մեղա քեզ աստված, քեզ կյանք եմ տվել, որ կյանքս առնես։ Կսպանեմ, եթե չհապատակվես հայոց զորքերի սպարապետին, հետո էլ պարսպից ինձ ցած կնետեմ։ Դու այդ լավ գիտես, իմ մեջ էլ է քո արյունը խոսում։ Արյուն սետավաճանում, ուզում ես, որ այդ ռամիկ շունը իմ արյունը խմի։ Դու ես դավել հայր, դու ես կռիվ գցել և հենց դու պիտի քավես քո մեղքը։ Մխիթարը քեզ ոչինչ չի անի, ես կխնդրեմ նրան, որ հաշտվեք։ Լկրտվել է չորթի զավակի հետ, հայրիկ, թող թափեմ դրա արյունը, մեր գերդաստանի պատիվը փրկեմ։ Պակի ներքևիչի և հրամայի մեր հոր անունից դարպասը բացեն։ Ներող եղիր, մխիթար, հավատա ինձ, սխալվեցի։ Մահո արժանի սխալներ, ապստամբես այս ժողորդի դեմ, երրորդ անգամն է բարխուդար, այս անգամ ճակատագիրը քեզ փրկեց մահից, թող դաս լինի։ Եվ որ մտահանչանես, մեջքդ կդաղեն հոնի չիպոտի 20 հարվածով։ Պատիժը կնդունի քո ավակվորդին, նա էլ պակաս մեղավոր չէ, նա է քեզ դրդել խժդժության։ Գորգի! Thank you.
Գոհար, աշխարհի սրբերը վկա դու իմ բաժինն ես։ Մախիթար, քեզ սիրել տալով աստված ինձ պատժեց։ Եվ ինչու։ Աստված երկուսիս էլ պատժեց։ Գնանք, հենց իմա ինձ տար, հենց իմա։ Այդ ինչ է, ուզում ես ասեմ մտքումդ ինչ կա, մտքումդ ես չեմ, մտքով Դավիթ բեկի հետ ես։ Չէ, բեկի հետ ես գործ չունեմ, բեկը ներես Դավաճանին։ Ինչ, բայց չէ որ դու ներեցիր իմ հորիմ խատեր համար։ Նրան ներել է բեկը։ Այո, ես հեռանում եմ բեկից, բայց դրանից առաջ ասելու եմ ինչ-որ պետք է։ Խոսք չկա, շատ հարմար ժամանակ ես ընտրել Մխիթարին ինձ մենակ թողնելու, և այն պատրվակով, որ քեզ թույլ չտվի պատժելու Վարխուդարին, հիմա դա է կարևորը, թե այն, որ մենք այս ահեղ վտանգի նախորեին միավորվենք։ Հա, դու համախմբեցիր բոլորիս միավորվելու ուխտով, փառք կեզ այդ բանի համար, բայց դու ներեցիր այդ ուխտը դրժողին, չէ որ դու ներեցիր, չէ, դա իմ հավատին հակառակ բան է, ինձ բաց թող բեկ, բաց թող ուր կուզես, հավատարիմ շամպ ես կծառայեմ երկրից, բայց այստեղ էլ չեմ կարող մնալ, հաղաչում եմ։ Այդպես կդատեր ոչ թե սպարապետը, այլ մի խրովկան զինվոր։ Նա, ես հասարակ զինվոր եմ, ծառակես զենքով և անկեղծությամբ։ Դավաճանությամբ։ Դու ինչպես կվարուեի իր Դավաճանի հետ։ Կգլխատեի առանստատամման։ Իշխանավոր մի ապականիր, ոչ քեզ, ոչ էլ ինձ։ Մի ապականիր։ Կարող եմ քեզնից հեռանալ գշտված, բայց Դավաճաներ ես քեզ չեմ կարող։ Ես քեզ ամեն ինչ տվի, ուժ, զորություն, գնահատեցի քո զորավարական տաղանդը, քեզ իշխան դարձրի վերդասելով բոլորից, վիրավորելով շատերին, կնության տվի քեզ մի եղեցկուհու, ազնվազարմիկ մի կնոջ։ Հա, դա ճշմարիտ է, ամեն ինչ տվիր, բայց ինձ չտվիր են միակ բախտը, որին կարոտ է ամեն տղամարդ, իր խրճիթի մեջ գրկելու իր սիրած կնոջը, չվախնալով թե մեղք է գործում։ Այդ դու ես ասում, Սաթերիկի ամուսինը։ Աշխարում ոչ մի կնոջ չեմ հարգում Սաթերիկի չափ, ես մեղք եմ, նայել դժբախտ ինչ անեմ, ուրիշին սիրեցի։ Եվ դու էլ գերեստեցանք ես տալիս։ Ես քեզ զորով չեմ պահի, գնա։ Երբ որ պխտորված քո խելքը պարզվի, նորից ետ կգաս։ Այդ ինչ ես կարդում, ավեղա։ Մատիանը երամեզարի մաստասեր Գրիգոր Տաթևացու։ Եթե չեմ սխալվում, դա նույն Գրիգորն է, որն իր հարցման զգրքում բանավիճում է ընդեմ Հելլեն Արիստոտելի։ Դա քեզ հայտնի է։ Եվ ինչ է ուսուցանել երամեծ Գրիգոր Տաթևացի մաստասերը։ Մեզ իմաստասերը այսօրերը սատարում կորովն Հայոց ոգու, առաջինի հավատն է միայն, կեցուցիչ նազգի։ Լսիր, թե ինչ է գրում երամեծարի իմաստասերը։ Անվախճանը նյութականը
Եվ շրջաստեղծության մեջ մշտնջանավոր յուր գոյատևությամբ։ Բնույթն նորա մեկ մարմնից մեկ այլ մարմին է փոխանցվում։ Ինչով է այդ ասույթ օժանդակում ազգապահպանությանը։ Նրանով Տեր Դավիթ Բեկ, որ հայրն իմաստասիրած պնդում է, թե ժողովուրդն անմահ է և կապրի հավիտյանս ի մեջ յուր սերունների։ Եռամեծարը դրանով ետ է մղում հուսալքության խորշակը, որ այնքան հաճախ է խոժում անցավորներիս տկար մարմինները։ Տաթևացին պնդում է, թե հոգին ու մարմինը անբաժան են և ծագում են միաժամանակ։ Պարզաբանիր հետաքրքիրը, աբելա։ Հասկանում եմ այսպես, մարմինը հայրենի երկիրն է, հայրենի տունը։ Հոգին մարդ արարածը, բանական ու հարատև։ Եթե առողջ ու անվտանգի հայրենի երկիրը, մարդները այդտեղ ապրում բախտավոր։ Պահեցիր հայրենիքդ, կապրի ժողովուրդդ, հողդ ամուր պահեցիր, ինքդ էլ ամուր կլինես։ Իսկ անվախճան է հոգին։ Ոչ, Տեր Դավիթ Բեկ, հայրն իմաստասիրած գտնում է, որ հոգին մեռնում է, հենց որ կտրվում է մարմնից։ Գերեզման ունի։ Մայր տաճարի գավթում է հանգչում նշխարները Գրիգոր Տաթևացու։ Եկեղեցի պիտի կառուցել նրա շիրմի վրա։ Ցանկալին կամեցար, Տեր Դավիթ Բեկ։ Բայց եթե ուզում ես հարգել հիշատակը, ապա ավելի լավ է վերականգնիր Տաթևացու դպրոցը, որ 300 տարի առաջ խափանվեց։ Եռամեծարը հավատում էր, որ միայն սուրը չէ պահում ազգը, սրին համազորը նույնչափ կարևոր մտքի լույսն է, գիտության ջահը, որ մի ժամանակ կարճ և բոցավառվում էր մեր աշխարհում, բայց մարեցին օտարները։ Համբերիր, աբեղա, մենք դեռ կբացենք Գրիգոր Տաթևացու ավերակված դպրոցը, կվառենք գիտության ջահը և նա իմացության լույս կսպրի խավարում լքված մեր աշխարհի վրա։ Ես հավատում եմ մեր ժողովրդի գալիքորվան, բայց դեռ ժամը չէ, ժամը գա, կվառենք, Մովսես։ Արի լուրեր չեն բերել մեր լրտեսները, Օսմանլուն գրմռում է, ռուսաց կայսեր Պետրոս Մեծի մեզ օգնելու վճիռը ասել է և նրանց, շարժվում է 60,000 անոց զորքով Քյոփոր Լուպաշան։ Մրսովք! Նզովքով և աղոտքներով երկիրը չես պահպանի։ Դա մենք էլ պատրաստենք մեռնելու, երբ հարկը պահանջի։ Հրամայիր մեզ, գահերեց զորավար։ Բայց Տեր գահերեց, դու ասացիր, որ պատվիրակը բերում է Պետրոս կայսեր ժողովարտակը և բարձր հովանին, միավորելով մեր զորք ուրս։ Պատվիրակը դա ուրս չէ, ոչ էլ հրովարտակը զորք։ Մենք պատվիրակին պատվով կընդունենք, ուսո հավատով այդ մասին խոսել իսկ չարժե։ Բայց կայսր Պետրոսը հեռու է, և նրա թշնամիներն էլ մերից պակաս չեն։ Բարձյալը կոգնի, աստված բարեգութ է ամենազոր։ Ասում են, թե ռուսներն արդեն հասել են Բաքու, իսկ վրաց թագավոր Վախտանգ 6-րդը երդում է տվել թե ու թիկունք դառնալ հայերին։ Բա ադրբեջանցի ջավատխանը, մեր ժողովուրդը… Ժողովուրդը պատրաստ է ամեն ինչի, որ պաշտպանի նվաճած իր անկախությունը։ Նա կզոհի որդուն և թոռանը, բրդի վերջին ծվենը կտա և վերջին գառնուկը։ Ափսոս, որ մելիքներս այդ մասին հիշում ենք, երբ վտանգն է չոքում մեր բկին։ Կայսր Պետրոսը մեծ է և քաջաբազուկ, բայց ֆրանկները դեսպան Անգլիայի հորդորում են սուլթանին կռվի ելնել ռուսաց դեմ, օգնում են թուրքին և ուղարկում
Վարոդ, զինապաշար, հրացան Հոլանդիայից, փող և տնդանոտ. Հյուսիսից վրա են տալիս շվեդները. Բոլորը խանգարում են ռուսների առաջխաղացմանը դեպի մեր աշխարը. Մտածեք եղբայրքի մավակներ. Մտածեք. Որ այդպես է, մեկ էլ տեսար չեկան, այդ վաղթը մենք մեն ու մենակ ոնց ենք կրիվտալու, հա? Այդքան հերու դաշնակից ում է հարկավոր, լավ չեր լինի, որ մեր ազգի խաթեր… Ծանգի չոքենք! Աստված պրգի պեք, ում մտքով կանցնի այդ բանը, բայց դու ասացիր, որ մտացենք. Մտացեք, թե ինչպես ընդիմանանք ոսոխին, իսկ ռուսից մոտ բարեկամ չեմ տեսնում, և մեր պրկություն այն տեղից է գալու, մի գուծ է մոտ օրերս, պատվիրակին կդիմավորենք հույսով, պրկաբեր հույսով. Ողջունում եմ ձեզ հայոց հողի վրա, պապագելի պատվական հյուրեր։ Մեր սրտարի շնորհակալությունն ենք հայտնում մեծանուն ռուսաց թագավորին, նրա աստվածահաճո ողորմության։ Ի խորոց սրտի աղոթում ենք քրիստոնեական մեծ Աստծուն, որ կայսրը քաջարող չլինի, ուրախություն մեր ժողովուրդների։ Մենք էլ ենք ողջունում ձեզ, պարոն Գերագույն Զորավար։ Կայսր Պետրոս Ալեքսեյիչը մեկ ամիս հետո զորքով Բաքվից պիտի արշավեր գանձակ։ Ուրախալի լուր, մենք էլ պատրաստ ենք շարժվելու նրան ընդառաջ։ Բայց ես վատ լուր եմ բերել, պարոն Գերագույն Զորավար, ոչ ոքի չենք հայտնել այդ մասին, առաջինը դու ես իմանում։ Մեր ելքից հետո, կամ օգնամենակալ բարձրելի, կայսր Պետրոս Ալեքսեյիչ ինքնակալ նամենայն Ռուսիո, վաղջանվեց։ Պահանջում ինձանից աբեղա։ Հոգեկան երմունք, մորացումը ամենի ինչը տանջում է քեզ և վիրավորում։
Իս սեր պրկության ազգի, հանուն դարան վիճակին նորա դու պարտավորես Մխիթարի մոտ գնալ և ոտքերն ընկնել նրա։ Որ մեղքիս համար ոտքերն ընկնեմ։ Արցունքներիս համար, որ արդեն ծամակել են։ Մորթակցրել ու գաղտնի են պահել ամենքից և նրանից, ինչ ուրիշները վաղուց գիտեն։ Գորոզ ես, գորոզությունն է քո շուրթերով խոսում Տիրուհի։ Եվ արդյոք հիմա դրա ժամանակն է։ Իզուր բան է, աբեղա։ Եթե նույնիսկ ոտքիս տակ գցեմ գորոզությունս, իմ ամուսինը չի վերադառնա։ Նրա սիրտը կտրվել է ինձնից, ուրիշի սիրով է վարվում։ Իսկ Մխիթարը նրանցից չէ, որ փափկի ու հնազանդվի։ Քո բախտի համար չեմ վարվում իմ պատվական Սաթենիկ։ Մի խնդրիր Մխիթարին, որ քեզ մոտ վերադառնա, այլ Դավիթ բեկի, ժամանակն է վերջանալու պարակտման։ Լայնանում է այն, և խորանում է անդունդը ոտած տակ մեր ազգի, կործանարաշ, զարհուրելի, համոզիր Մխիթարին ետ գա Դավիթ բեկի մոտ։ Ինձ չէ, որ պիտի խնդրե իր այդ բանը, աբեղա։ Ծանր է քեզանից խնդրել այս բանը, Տիրուհի, բայց որ ասացիր, չեմ խապի նայել իմ մտքում, բայց գոհարը ներիր, որ տալիս եմ նրա անունը, գոհարը քեզ նման պայծար խելք ու միտք չունի, ես եթե գնամ նրա մոտ այդ վայրակ աղջիկը որսի շներով ինձ կհալացի, չէ, մարմնավոր ցավից չեմ վախենում ես, այլ հույսերիս փլզումից։ Քեզնից արժանավորին ես չգիտեմ, աբեղա։ Ես գիտեմ։ Ով? Դու, Տիրուհի, դու ես միակ այդ միայն, որի արջև այդ աղջիկը պետք է, որ խոնարի յուր աննազանդ գլուխը։ Լեզուդ չորանար, որ այդ բան ինձ չասեիր, աբեղա։ Հա, դու կնվաստանաս և կվեհանաս քո նվաստությամբ հավիտյանս։ Բարեբանում եմ քեզ իխորոց սրտի, պատրաստ հանգչելու քո բախտի համար, Սաթենիկ։ Պատիվ ունեմ ողջունելու քեզ մեր տանը, տիկին Սաթենիկ։ Ափսոս, որ հայրս ու եղբայրներս այստեղ չեն, որ ցույց տային քեզ այն հարգանքը, որին դու արժանի ես։ Գահերը զորավարի ճամբարում են։ Լավացել ես, գոհար, մարալ ես, որ կաս։ Վաղուց քեզ չեմ տեսել։ Աստված բարին հատուցի խոսքերիդ։ Բայց ես եկել եմ ծանր ճանապարհ անցել, ոչ քաղցր խոսքեր ասելու կամ լսելու ակնկալությամբ։ Դա ամենևին սազական չէ մեզ։ Ուրեմն խոսենք ինչպես երկու մեծ ատուն կանայք, մի կողմ դնելով մեր անձնական վիշտն ու վիրավորանքը։ Քո պարտքն է, գոհար։ Պարտք? Օ, տիկին Սաթենիկ, այս աշխարհում ոչ մի մարդու ես ոչ մի պարտք չունեմ, ինչպես և քեզ, թեև դու ատելու իրավունք ունես ինձ։ Չէ, գոհար, քո հանդեպ ոչ մի ատելություն չունեմ։ Ստում ես, դու անկեղծության ես կոչում և կեղծում տեղն ու տեղը։ Ես ատում եմ քեզ, Սաթենիկ։ Ինչի համար? Որ ամուսինս քեզ է սիրում ոչ թե ինձ? Եկել ես ինձ նվաստացնելու որպես գող կնոջ։ Այդ ցավը իմ հոգին շատ է կեղեքել, ես քեզ չեմ նվաստացնի։
չի է գոհար, ոտ կտեմ եկել աղաչելու, եթե հրամայես ծնկի էլ կգամ։ Դու ինչ ես ուզում իզնից։ Գնա ամուսնուս Մխիթարի մոտ, համոզիր, որ հաշտվի բեկի հետ։ Բայց ինչու ես և ոչ թե դու նրա օրինական կինը։ Դու գոհար, միայն դու։ Դու բարեր կգտնես, որ ես արդեն մոռացել եմ, սրտի փականքը բացանող բարեր, մոռանանք և ինձ և քեզ։ Հիշենք միայն մի բան, որ ես ու դու կանայք ենք, նույն հողի կանայք, որ մենք երեխա ենք ծնում, չաչարանքով կիսելով մայր հողի ցավը։ Իսեր այդ հողի դու կերթաս գուար, ինչպես ես եկա քեզ մոտ։ Գոհար։ Դա ճիշտ է, որ դու իմ պատճառով ես լքել Դավիթ բեկին։ Չէ, չէ, մենք ուրիշ հաշիվներ ունենք։ Խափում ես, Դավիթ բեկ այնտեղ մենակ, իսկ դու այստեղ, գիտես ով ես դու, դու դավաճան ես, դավաճան ես։ Ոչ ոք, դեր երբեք ինձ դավաճան չի անվանել, երբեք, իմացար ասացս։ Դու դավաճան ես։ Սպանիր ինձ, սպանիր ինձ, սպանիր ինձ, սպանիր ինձ։ Գնա բեկի մոտ, գնա բեկի մոտ։ Ով է քեզ լարել։ Իմ սիրտը Մխիթար, իմ սիրտը, ես կծպատեի, աչկերը կհանեի, եթե մեկ ուրիշը քեզ անվաներ դավաճան։ Դե գնա, գնա, աղաչում եմ, վերադարձիր բեկի մոտ։ Լավ, իմ ասիր, եթե ես գնամ բեկի մոտ, նշանակում է մեր սերը պիտի Հավիթյան թաղենք, հասկանում ես։ Գնա բեկի մոտ, գնա բեկի մոտ։ Լավ,
ուբի այլ մասի կոլ ուալլահու ահետ ալլահու ուստամետ Ինչքան էլ շատ որ են, հը? Շատ որ են, այո, թեշ կրիվ է լինելու Կմերնենք, բայց ծնգի չենք գաբեք Լավ կրինի, որ չմերնես նուբար Իսկ եթե նեղվենք, հիշիր, ամեն մեկս պիտի են աշխարը տանենք 5-6 թշնամի, ուրիշ ելք չկա։ Մարաղայի դաշտում է վճռվելու հայոց ճակատագիրը։ Մարգարեի ձեզ առաջնորդել այստեղ, որ վրա ջնջեք անհավատներին։ Արյուծ են իսլամի սուլթանը ձեզնից միայն հաղթանակ է սպասում։ Ալլահը մեզ օգնակա։ Դրոշակներն առաջ։ Եկեք, զորմնդ, ջուր, շաններ։ Գնացինք։ Սորավիկ Այսքան զորքինով կարող է հաղթել, խելք չունեն, պաշային ոսկի կտանք և մեր ակուլիսը կպրգենք։ Ակուլիսցի կարևտրի մեջ մուտ են և հաչողակ, բայց զարագույն պաշա, բայց կրվել այդպես էլ չսովրեցի։ Ոգտա եստեղ ես։ Եստեղ եմ պայցարապայլ, ում կսրամանիտ։ Կող կրտի ակուլիսցոց և դուրս արի սերասկար Դավիթի թիգունքը։ Լսում եմ պաշա։ Thank you.
հուլիսիկ նահանջում են։ Շարազորը հալվում է, թե ժարև տեսած ձյունի պես։ Տեսնում եմ, բայանդուր, տեսնում եմ։ Դեր գահերը ծրամայի։ Դեր վաղ է, դու են տեղնայի։ Քո գարձիքով չպորվուն հեծելազորն ինչու է պահում։ Պահեստի թարմ գնդեր ունի, իսկ մենք… Ինչ ասանում ես տեղ զենքով աբեղա, արյուն թապել արդյոք վայել է հոգևոր անձին։ Ժամը հասել է, բեք, աշակերտներիս հետ եմ, ինձ մի խնայիր, Դավիթ։ Քեզ չեմ խնայում, այդ դպրության ջահը, որ աշակերտերի թետ պիտի վառեք ազգի հավատը պարատելու։ Մայր հողը թանկ է դպրության լույսից։ Գնա աշխարազորին զորավիկ։ Բազուկըտ մտքիտ նման կտրուկ լինի մովսես։ Ելգուս, ելգուս։ Ծարա եմ հրամանիտ պայցոր պաշա։ Հածկի ճավուրների բողասը։ Ծարա եմ։ Շրջեք, թնդանոթները! Գրակ! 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 Ժույգս!
Ներիմ գահերեց, քեզ նկատել են, քաշվիր անվտանգ մի տեղ։ Իմ բարի կոտ, կռվում դու անվտանգ տեղ գիտես, հա? Ես չգիտեմ։ Հորս մարդկոցը ջարդվեց, տեր Դավիթ բեկ փրկի։ Տերը կփրկի, հայտնիր իմ հանագույն զինվորին, որ ինքն է պաշտպանում դարպասը Սյունյաց, թող դիմանա կյանքի գնով, դիմանա, հասկասար։ Սուլթանին, որ սերաս քեր Դավիթ բեկը ջնջված է, պատրաստ է մարշավել Դերբենդ։ Թող Ալլահի աչին զրավի կլինի։ Բեկը, բեկը! Հաջեր, առաջ դեպի հաղթանակ։ Նահանջի հրաման տուրբեք, Էրմենի սերասկեր Դավիթին բռնեցեք, ողջ, միայն ողջ։ Վայ մեզ բեք, վայ մեր աշխարին, մի ընտեղ նայեք։ Նահանջի հրաման տուրբեք, ենք նրանց, որ դեր կարող են պրգել։ Ասապ։ Դիմացեք եղբայրներ, ձեզ հետ եմ, ողջ դեմերապ ձեզ հետ, դիմացեք։ Դեք։ Oh.
ազատս։ Մեր հույսն աստված, բարդ են կաղաթնու զվակներս։ Մեղավոր ենք, չպախպանեցինք։ Երկնավոր, բրգիր հույսը մեր, ողոր մածարաներիտ մոլոր երկնակալ, բարեկութի եղիր, մի խլիր մեր հույսը երկնավոր, տերի մաստված, ողոր հածարաների տխոնար։ Ահ, տերի մաստված, բախպանի իր մեզ։ Մի խոսր այլևս մխիթար, նա չի լսում քեզ։ Նա պիտի լսի, պետք է որ անպայման լսի։ Եմպես արա, որ մեկն ինձ լսի։ Թողնա իմանա, որ ես էստեղ եմ իր կողքին։ Աբեղա, այնպես արա, որ ապրի, ամենք իս համար և իր համար, աղաչում եմ աբեղա, վերջ կտամ կեզ։ Բարձրյալն է տնորեն Մխիթար, և ընդունայն է բաղզանքն անցավորի։ Չէ, չէ, աբեղա, խապում ես, նա պետի ապրի։ Հանդարդ։ Մոտարի։ Ներ իր գահերեց։ Աղաչում եմ ներող եղիր։ Ես գիտեի, գիտեի, որ չես լկի ինձ Մխիթար։ Մորացիր եղացը, մի գուցե ես էի, մեղավոր։ Չէ։ Քիչ ժամանակ է մնացել, լսիր։ Եվ լավ հիշիր։ Ինչու է Մխիթարն ենտեղ և ոչ մենք, ով էր բեկին զորավիկ։ Շատ շուտ մորացարով պրկեց գլուխըտ մարաղայում։ Բանն է չի ավետիս։ Արի աղոտ ենք, ոչ տեվի չենք բարխուդար։ Նելիքներ, բեկը կանչում է ձեզ։ Ոնց է։ Շատ տկար։ Կանչում է մնակ բարյավ ասելում։
բարձրյալի կամոք, հնչեց իմ վերջին ժամը։ Հեռանում եմ, բոլորից էդ գո։ Բեք, դուք լաց չլինեք։ Թող թույլերը լացեն։ Դուք այսօր ցույց տվեցիք ձեր զորությունը։ Ետ մղեցիք թշնամուն ձեր միությամբ և միաբանությամբ։ Միաբանությամբ։ Կանչել եմ իմ վերջին խոսքն ասելու, ականջ չդնեք ծանծաղամիտներին, որոնք կփորձեն ձեզ մոլորեցնել։ Պինդ բռնեք Ռուսիայից, նա է հուսաբեր աստղը մեր ազգի։ Ժամը կհնչի, և մենք կելնենք միասնաբար, մեջք-մեջքի թված, և հային էլ չի կեղեքի դարավոր կսկիցը։ Մնացյալն ասել եմ Մխիթարին, նա ձեզ Ողբա, հայոց ժողովուրդ, բեկը վախճանվեց։ Առաջին ֆիլմի